դերասան Վարդան Պետրոսյանը կյանքի ուսուցիչ կյանքն է համարում։ Գոհ է իր ունեցածով, հաճախ դժգոհում է իրենից։ Մեր երկրի առաջընթացի համար դերասանն ամենակարևորը հոգևոր ոլորտն է համարում։ Ծանր հոգեվիճակում հայտնվելիս աղոթում է, ամեն անգամ տպավորվում է, երբ եռագույնն է բարձրանում։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն է, եւ մեր տաղավարում հյուրընկալել ենք դերասան Վարդան Պետրոսյանին։ Ողջույն, պարոն Պետրոսյան։ Բարև ձեզ։ Խրիմյան հայրիկի պատկերավոր ձևակերպմամբ թատրոնը երկրորդ եկեղեցի է։ Մի տեսակ տաճար մարդկային բարքերը կրթելու համար։ Դուք էլ մեկ առիթով արվեստի մարդուն համատել եք հոգևորականի հետ, այն փաստարկումով, որ արվեստագետի ստեղծագործական տարածքը նույնպես մարդու հոգին է։ Հոգևորականը կոչված է իր պատգամը խոսքի և գործի տեսքով փոխանցելու ժողովրդին։ Իսկ այդ պատգամը հիմնված է Աստծո խոսքի վրա։ Նույնիսկ եթե իր պատգամի մեջ կան օրինակներ մարդկային կյանքից, պատմությունից, ապա հարաբերաբար այդ նույն ճշմարտության Աստվածային։ Որն է արվեստագետի և մասնավորաբար թատերական գործչի պատգամի սկզբնաղբյուրը։ Դուք Խրիմյան հարիկից սկսեցիք, ես էլ ձեզնից լավ օրինակ վերցնեմ, Պողոս Առաքյալից սկսեմ։ Պողոս Առաքյալն ասում է, Աստծո խոսքը մարդկանց հասանելի դարձնելու համար ավազակի հետ ավազակի պես խոսեցի, գողի հետ գողի պես խոսեցի, ազնվականի հետ ազնվականի պես խոսեցի, ռամիկի հետ ռամիկի պես խոսեցի։ Ես կարծում եմ, որ թատրոնը պետք է գտնի հենց այդ լեզուն։ Եթե հոգևորականը կոնկրետ ուղիղ խոսում է Աստծուց, որովհետև նրան տրված է դա կրթության բերումով, կոչման բերումով, ապա արվեստը, թատրոնը կարողանում պետք է կարողանա գտնի այն ճանապարհները, անուղակի ճանապարհները, որոնցով իր հանդիսատեսին կապի անուղակիորեն Աստծու հետ։ Արվեստի լեզուներից մեկը հումորն է կամ կատակերգությունը, և մյուս կողմից նաև ողբերգությունը, տրագեդիան, կա նաև մեկ ուրիշ ավելի միջանկյալ ժանր՝ տրագիկոմեդիա։ Եվ ծիծաղը, եւ լացը ունեն երկու կողմ։ Ծիծաղ կա, որ մարդուն չի լցնում։ Ծիծաղում ես, անցնում է եւ զգում ես դատարկություն։ Եվ ծիծաղ կա, որ մարդու ներաշխարը լցնում է ինչ-որ բանով, հայեցողության է տանում ինչ-որ իմաստով։ Ինչպես ընտրեցիք հենց այդ ժանրը։ Գիտեք, ես կարծում եմ, այս ամենը ինքնաբերաբար ստացվեց։ Փոքր հասակից, շատ փոքր հասակից, ես արդեն սիրել եմ մարդկանց կապկել, ուղղակի նմանակել, զվարճացնելու համար։ Այս ժամանակ դու դիտարկում ես եւ գտնում ես կերպարի ամենատիպական կողմերը եւ ուղղակի չափազանցնում։ Հասունացման հետ կամաց-կամաց այստեղ արդեն քաղաքական, սոցիալական հարցեր սկսեցին բարձրանալ, որովհետեւ ինչքան էլ ուսանող մենք որպես քաղաքացի ակտիվ էինք, ես հիշում եմ Ոզնիներ թատրոնը վերջիվերջո կայացավ որպես այդպիսին Ղարաբաղյան շարժման օրերին։ Էդեն ծանր դժվար ժամանակներն են, երբ մամուլը հերոստատեսությունը իրավունքներ չունեին խոսելու, այդքան սովետական ժամանակներն էր, ԿԳԲ-ի ուժեղ գրախոսություններ, հսկողությունը կար։ Մենք կարծես հայացքից մի քիչ դուրս էինք, մեզ այդպես լուրջ չէին վերաբերում եւ մենք բեմերում ինչ ասես չէինք ասում։ Մենք փորձում ենք մեր հերսը հանել, այստեղ որպես քաղաքացի կայանում ենք եւ ուժեղ քաղաքական հումորն էր մեր մեջ այսպես զարգանում, ծնվում ու զարգանում, հասունանում։ Ինքնաբերաբար ստացվեց, կամաց-կամաց հասունացման հետ դու արդեն ընտրում ես այն թեման, որի շուրջ դու ծիծաղեցնում ես մարդկանց։ Հետո արդեն նաեւ ավելին ուսումնասիրելով եւ խորանալով ես տեսա, որ կարելի է մարդուն ուղակի բառացիորեն բուժել ծիծաղեցնելով, եթե դու նրան ճիշտ կարողանում ես ծիծաղեցնել նրան հուզող եւ ցավ պատճառով խնդրի վրա։ Ես հիշում եմ մեր գերդաստանն, մենք երկող պարող ուժեղ լավ գերդաստան ունենք, մեր մոտ բոլորը շատ լավ երգում են, մենք վրացիների պես լավ են երգում, քառաձայն բան միանգամից, ինչի՞ եմ ասում, որ մենք երբ հավաքում ենք երգելու անմիջապես երգ, պար, գորգորալ, կենասներ, բազմաձայն երգ, վերջում ես հիշում եմ որպես կանոն վերջում մեր մեծերը, մայրս, մեծ քերիցեր, քերին որակուրման միանգամից այսպես տխրում են ու քերը բարձրանում վերև, մամա սկսում էր երկել մշո երկեր, գորանի ու սկսում էին մխկտալ։ Էս էր վերջը, ինչ ուզում է լինի։ Միգուցե այդ եմ ես ժառանգել, որ ամբողջ ներկայացումը ես իսկապես կարող եցի ծաղացնեմ, նպատակային իհարկե, բայց մեկ էլ վերջում հանկարծ ես սիրում եմ մարդկանց հուզել, բերել ամենաբուն մեր տխրությանը, մեր հոգու տխրությանը, դա էլ ազնվացման ձև է։ Թորոս Թորամանյանը մեր արվեստի էությունը սահմանել է հետևյալ համեմատությամբ։
ուրիշ ազգերի արվեստները, արվեստների գեղեցկությունը հուզիչ է, գրգռիչ է, խռովիչ է, մեր արվեստի էությունը, մեր արվեստի գեղեցկությունը խաղաղեցնող է, մարդուն մղում է դեպի անդոր, դեպի հայեցողություն։ Եվ իրապես օրինակներ շատ ունենք։ Մեծն Սարյանը, որ իր բոլոր բջիջներով ներծծվել էր ցեղասպանության սարսափով, իր նկարները չլցրեց աղետի, ողպի, կոտորածի, քանդելու այդ պատկերներով, այլ նկարեց հողը բեղնավորող ուժը, մահվան փոխարեն կյանքը, խավարի փոխարեն լույսը, նույնիսկ հողը, Սարյանական հողը, արևոտ է, արևի լույսով է ողողված։ Համեմատենք Տերն ու ծառայի մեր տարբերակը թաթարականի հետ։ Մեր տարբերակում փոքր եղբայրը իր ինչ որ պայմանավորվել էին, վերցնում գնում է, բավականանում է դրանով, գոհանում է դրանով։ Թաթարական տարբերակում փոքր եղբայրը առևանգում է նաև հարուստի կնոջը։ Ես կասկած չունեի, որ այդպեսի բան պիտի լիներ, այո։ Այո։ Եվ նաև մեր խորհրդային շրջանի կինոմատոգրաֆիան, նույն ներկայացումները թաթերական։ Այսօր պատկերը հակառակն է։ Լաց, ողբ, տառապանք, սկսած սերիալներից, երգերից, նույնիսկ գրականության մեջ։ Դուք ձեր ներկայացումներից մեկում նկարագրելով հայ երգը, հայ երգարվեստը, ասել եք, որ հայ երգը, նշում եք, որ կլկլոց, լաց, ողբ, Կոմիտասի խոսքերն են, երգը կլկլոց չի, ուղիղ է ու մաքուր աղբյուրի պես։ Արդյոք ճիշտ է, մեր իրականության մեջ առկա բացասական երևույթները արտատպումով ներկայացնելը կամ տարբեր ոլորտներում եղող բացասական երևույթները մեկ ամբողջական կտավով ներկայացնելը հանդիսատեսին։ Երևույթները արտատպումով ներկայացնել երբեք արվեստի չեն հասնի։ Արվեստը պարտադրում է գեղարվեստական մսաղացի միջով անցկացնել այդ ամեն ինչը։ Դա պարտադիր է։ Այսինքն իրականության գեղարվեստական արտացոլումն է արվեստը եւ ոչ թե նմանակումը։ Մյուս կողմից կարելի է բացասական կողմերը ամեն ինչ անել, եթե արվում է արվեստի լեզվով։ Հետո չեմ հասկանում, ինչու են բոլոր անդադ ողբում։ Երաժշտությունը ողբացյալ, պերսոնաժը երբարը ողբացյալ, ամերոպե հեսացից, հեսա լացկը լինի, հեսա, ինչ-որ մի տարապանք կա, որ մենք փորձում ենք փոխանցել։ Սա հոգեբանները պետք է վերելուցեն, թե ինչից է գալիս, թե այդպես հեշտ է խաղալ, թե ծիծաղեցնելն ավելի դժվար է, քան այսպես ողբ խաղալը, չգիտեմ, ծիծաղելը լավ բան է, առողջության նշան է։ Սեր և ատելություն խորագիրը կրող ներկայացման վերջում դուք մի հրաշալի սիրո քարոզ եք անում, հատկապես կարևորելով եղբայրության և եղբայրասիրության հանգամանքը։ Իդեպ Սուրբ գրքում մարդու առաջին սպանությունը ներկայացվում է հենց երկու եղբայրների մեջ տեղի ունեցած իրողություն, այն ընկալումը տալով, որ յուրաքանչյուր սպանություն եղբայրասպանություն է։ Մյուս կողմից ավետարանում ունենք որոշ հատվածներ, որտեղ հունարեն բնագիրն ասում է «սիրիր քո նմանին» կամ «սիրիր ուրիշին»։ Ոսկեդերյան մեր հայրերը թարգմանել են «սիրիր քո ընկերոջը»։ Այն ընկալում ունենալով, որ քո դիմացինը քո ընկերն է, քո մերձավորն է, քո հարազատն է եւ կարիք ունես սիրելու իրեն։ Ինչու պիտի որևիցե մեկը սիրի իր դիմացինին հենց իր երջանկության տեսանկյունից։ Երբ մարդը իր մեջ ունի սեր, տոգորված է սիրով, նա ինքը ավելի առողջ մարդ է։ Եվ այդպես է բուժում շրջապատը։ Հիվանդ մարդ է այն մարդը, որ իր մեջ սեր չունի։ Ես ապշահարեմ Պողոս Առաքյալի, նորից նրան եմ անդրադառնում, սիրո մասին խոսքերից Կորինթացիներին գրած նամակում։ Չեմ գտել, միշտ կարծել եմ, թե Պուշկինից ավելի մեծ սիրո երկիր չկա։ Մարտելկա գտնում է Սայթնովանի համար այդ սիրո երկիչը։ Մարտելկա Շարլ Ազնավուրին է համարում սիրո երկիչ, չգիտեմ։ Բայց նրա այդ նամակում Կորինթացիների, չգիտեմ, հավասարը ոչ միտեղ չկա։ Եթե այնպեսի հավատ ունեմ, որ լեռները կարող եմ տանել բերել, չգիտես, տեսեք ինչ հավատի մասին է, սերտ չունենամ, սա նշանակում է ոչինչ չարժեմ։ Եթե ամբողջ ունեցվածքս հանեմ տամախքատներին, իսկ չէ որ մենք այսօր հպարտանում ենք, տեսեք ինչ բարի մարդ էր, բարեգործություն ունեց, եւ մեջը սերտ չունենամ, ոչ մի բան չարժի։
Այսինքն տեսեք ինչքան կարևոր է այդ սերը, ինչքան է նա կարևորում առաքյալը սերը։ Եվ վերջ ի վերջո ինչ է ասում։ Լեզուները կգնան, գիտությունները կվերանան, ամեն ինչ փոշիանալու է։ Այդ եգիպտական բուրգերներ պիտի փոշիանան։ Այդ հանճարեղ արվեստի Միքելանջելոյի կոթողները, դրանք ամեն ինչ փոշիանալու է, գնալու է։ Մի բան է մնալու սերը։ Մնալու է միայն քեզ այն, ինչ դու տվեցիր ուրիշին։ Այն ջերմությունը, ինչ տվեցիր ուրիշին։ Էլի աստվածաշնչյան իմաստություն է, չէ՞, ինչ որ վերցեցիր հավետ կորածը, ինչ որ տվեցիր հավետ քոնն է։ Մեզ համար ցավոք սրտի դեռ այսօր սիրո հասկացողությունը դա կապվում է հաճույքի, վայելքի, սեռական հարաբերությունների, էրոտիկ ինչ որ հասկացողությունների հետ։ Երբեք այն չի, երբեք չի մոտենում պատասխանատվության զգացմանը, անձնազոհության զգացմանը։ Այդ բաներից մի տեսակ հերո ենք մենք մեզ պահում, դրա համար խոսելով այդպիսի սիրո մասին, ասում ենք, «Էս ի՞նչ է ասում այդ մաս, այս մարդը»։ Չենք էլ մտածում, որ միգուցե այդ հզորագույն էներգետիկ ուժը դա է, որ հենց տիեզերքը պահում է այդ հավասարակշռության մեջ։ Այդ սիրո փոխհարաբերությունը, էներգետիկ փոխհարաբերությունն է մարդուն մարդ սարքում։ Եվ ի՞նչ է այսօր իր կագնդի վրա տեղի ունենում։ Ինչու է աշխարհը այսօր չարացած, ինչու է աշխարհը քայլ առ քայլ գնում դեգրադացվում դեպի կործանում, ինքնակործանում, որովհետև օր-օրի ժամ առ ժամ մեզ մոտ պակասում է սերը։ Այսօր շատ է խոսվում եկեղեցու, այսպես ասած, ոչ թե անգործության, այլ որ բավարար չափով եկեղեցին չի գործում, իդեմս հոգևորականների, որովհետև եկեղեցին միայն հոգևորականները չեն։ Եկեղեցին հոգևորականներից զատ նաև բոլոր հավատացյալներն են, եկեղեցին ժողովուրդն է նաև։ Ժողովուրդն է, եկեղեցին մեր դավանաբանությունն է, եկեղեցին մեր ամբողջ ստեղծած թողած ժառանգությունն է, մեր հայրերի եկեղեցին նարեկացին, Մեսրոպ Մաշտոց, այսինքն չընդունել հայոց եկեղեցին, նշանակում է չընդունել նաև այն, ինչ այսօր մենք ժառանգել ենք։ Բայց խոսողը մի տեսակ ոչինչ չի անում ինքը որպես քրիստոնյա։ Այսինքն միայն խոսում է, ասում է, որ հոգևորականը գործ չի անում, բայց որ յուրաքանչյուր քրիստոնյա, երբ որ դարձ է ապրում, ինքը արդեն կոչում ունի որևիցե մի ծառայության կերպի մեջ իրեն դրսևորելու։ Փողոս Առաքյալի դարձը հիշենք։ Այո։ Փողոս Առաքյալը, որ հալածում էր քրիստոնյաներին, դարձավ, սկսեց ավետարանել, սկսեց քրիստոնեություն քարոզել, եւ քրիստոնեություն քարոզելը հեթանոսների մեջ դարձավ իր կոչումը։ Եվ յուրաքանչյուր քրիստոնյա այդ առաքելության մեջ է։ Ինչպես եք, այսինքն ո՞ն է ձեր պատգամը, ո՞ն է ձեր խոսքը մեր հավատացյալներին, քրիստոնյաներին համախմբվելու եկեղեցու շուրջ, այսինքն պասիվ չլինելու, կրավորական վիճակում չլինելու։ Ես ինքս կարծում եմ այդպես, որ ինչպես մենք ասում ենք Հայաստանը դու ես, պետությունը դու ես, եկեղեցին էլ դու ես, ես ընդունում եմ սա, ես կարգախոսը, եւ ես կարծում եմ այսօր ցավոք սրտի մեզ մոտ ոչ միայն եկեղեցին թերություն ունի, չի գործում 100%-անոց էֆեկտիվությամբ, այլ պետության բոլոր հանգույցները չեն գործում։ Այստեղ նեղանալու բան չկա։ Եկեք չմոռանանք ինչ ենք ժառանգել։ Մենք ժառանգություն ենք սովետական հզոր պետության։ Իր բոլոր լավ ու վատ կողմերով։ Եվ եկեք չմոռանանք, թե ինչ էր տեղի ունենում սովետական ժամանակահատվածում։ Ինչպիսի կացնի հարված էր եկեղեցուն իջել, եկեղեցու ողնաշարին իջել, ոչ միայն հայ, ռուս, մյուս բոլոր եկեղեցին, քրիստոնեական եկեղեցին ուղղակի ոչնչացրեցին։ Համարյա փորձեցին ոչնչացնել, իհարկե չկարողացան։ Հանգամանքների բերումով 15 տարեկան էի, ուրեմն 70-ականներն են, մտնում եմ Երևանի զորավոր եկեղեցին, փոքրիկ անուշիկ հրաշալի եկեղեցի Կոջոյանի Թանգանի բակում, կենտրոնական մասում Երևանի։ Զանգերը լսեցի, խողանջեցին զանգերը, գիտեք, այդ քնարական կանչը մարդուն ուղակի տանում է։ Ես ծնված անհավատ, այդպես ինչ իմաստն, ինչ Քրիստոսի մասն է, ֆուտբոլարոջին, ֆուտբոլ ամբողջ օրը տղայական գնում եմ, եկեղեցի եմ մտնում, երեկոյան ժամերգությունն է։ Եկեղեցում 6-7 տատիկ, պապիկ էլ չկար։ Պապիկները բակում նարդի էին խաղում այդ ժամին։ Ինչ եկեղեցի գնալու մասին խոս կարողնեն։ Այդ խեղճ քահանան իր պարտն է կատարում, ժամերգությունն է անում, 7-8 հատ տատիկ նստած են խեղճու կրակ իրաց հաստվաժան այդ օրը եկել են իր արեն խոսում են, եւ հանկարծ երիտասարդ 15 տարեկան տղա է մտնում։ Այդ գիտեք ինչ կատարեց եկեղեցում։
Ապշեցին բոլորը, ես էլ խելոք նստեցի այդպես, ասեցի, ես ինչ-որ անհարմար բան ստացվեց, հիմա անհարմարը դուրս գալը ճիշտ չի, և մնացի, երևի մինչև վերջ մնացի, կեսից մտա, մինչև վերջ մնացի, և վերջում մի ապշեցուցիչ բան տեղի ունեցավ, երբ բոլորը գնացին գիրքը համբուրելու, այդ տատիկները ինձ առաջ բրթեցին, տղամարդ առաջին է դինա, այդ գնա, տղամարդ, գնա, տղամարդ, ես ինձ նույնիսկ տղամարդ զգացի, մոտեցա, քահանան չգիտեմ ինչ ասեց, ես շատ տպավորվեցի դրանից, այդպես գիրքը համբուրեցի, հետո առնականացած դուրս եկա, ի մեջ այդպես ինքս ինձ արժեքավորած, տղամարդ եմ պարզվում այս, ես ես խաբար չէ, այսպիսի բաներ կան, եկեղեցին մարդ չէր գնում, այսօր մտեք նույն եկեղեցին, ինչու միայն նույնը, որ եկեղեցին ուզում եք մտեք, երիտասարդների հոսքը չի դադարում, և մեր եկեղեցին դարեր շարունակ պահել, պահպանել է մեր ժողովրդին, իր բոլոր թերություններով հանդերձ, դժվար ու լավ օրերով հանդերձ, եկեղեցին ոտքի է հանել նույնիսկ ժողովրդին, պայքարի կոչ է արել, եկեղեցին կարողացել է պահպանել մեր ժողովրդին, մեր ազգը մինչև այսօր, և այսօր ինքը ես կարծում, որ մեր եկեղեցին օգնության կարիք ունի ինքը, և ես ասում մարդկանց, այսօր էլ մեր օգնելու ժամանակն է, մենք պետք է հավատքվենք, մենք պիտի շրջապահենք, մենք պիտի փայփայենք եկեղեցուն, որտեղ մենք ինքներս ենք եկեղեցին, բոլոր մեր մեծագույն խնդիրների լուծման սկիզբը, ակնաղբյուրը ես տեսնում եմ հայ ժողովրդի և հայ եկեղեցու միավորման մեջ։ Խոսքս ուղղակի շարունակելով, չգիտեմ արդյոք թեման փոխում եմ թե չէ, ես շքերթում տեսա, որ հոգևորականները ռազմական շքերթում մասնակցեցին, ես անձամբ, սա սուբյեկտիվ է, ես շատ եմ հուզվել, ես կոկորտս էսպես սեղմվել էր, հազիվ եմ լացս պահել, հետո տարբեր կարծիքներ կային այդ կապակցությամբ, մի մասը զվարճանում էր, մի մասը շատ զարմացել էր, մի մասը հուզվել էր, մի մասը ուրախ էր, մի մասը դեմ էր, որովհետև մտածում էր հոգևորականը չպիտի դուրս գա ռազմական շքերթի, ես մտածում, եթե Իտալիայում նման բան լիներ և մերոնք տեսնեինք, ասեին, արա դե հալալա էլ էս իտալական տերտերները, դու տենը մեզ արա, հենց որ կողքից միած սխալ բանն անում, տերտերներն հրլում են պառադի, ասում են, մեր հետ գործ ունեք, որովհետև իտալացիներն են, հա, տեսեք ինչ մոտ են ժողովրդին, տեղն ու տեղը թուրթվանք կանեն կգնան, բայց հենց գալիս է մեր եկեղեցում, արա դե լավ էլի չարժի, հոգևորական ես գնա քո տերտերությունն արա, այստեղ մեր քահանաները երբ դուրս եկան շքերթի, այստեղ հակառակորդները հասկացան, որ երկար ժամանակ իրենք դեռ պիտի սուս մնան, որովհետև եթե բանը հասավ նրան, որ հայ քահանան դուրս եկավ մենամարտի, այստեղ ձեր ոչ ռակետները, ոչ ատոմային ռումբերը չեն օգնելու, ես ուզում եմ հիշեցնել մեր հեռուստադիտողներին, դարասկզբի 1902 թվականին, երբ ցարը եկեղեցու ունեցվածքը որոշեց, հայ եկեղեցու ունեցվածքը որոշեց բռնագրավել, և ինչպես եկեղեցին ոտքի կարողացավ հանել հայ ժողովրդին, դասադուլ, գործադուլ ամենուր, և ցարական Ռուսաստանը, որը համարվում էր Եվրոպայի ժանդարմ, արյան մեջ էր խեղդում որևէ պետություն, որ հանկարծ գլուխը բարձրացներ, ցարական Ռուսաստանը փաստորեն պարտվեց հայ ժողովրդից, որը Ռուսաստանի կազմի մեջ ապրող ժողովուրդ էր ընդամենը այդ ժամանակ, ինչու, որովհետև տեսավ, եթե եկեղեցին ոտքի կանգնեցրեց մեր ժողովրդին, այստեղ նույնիսկ ցարական Ռուսաստանը պիտի արդեն ձեռքերը վեր բարձրացնի, այստեղ շատ կարևոր խորհուրդ կար, այդ փոքրիկ եկեղեցականների ջոկատը ինձ համար ատոմային ռումբերից է ավելի բարձր և ուժեղ բան էր, դրա համար ես ասում եկեղեցին ժողովրդի հետ միշտ պետք է լինի, հոգևորականը ժողովրդին պետք է առաջնորդի, և այսօր եկեղեցին կարիք ունի օգնության, ես էլպես եմ տեսնում, վերջին մեր քաղաքային իրադարձությունները այդ մասին են խոսում, են վկայում, և մենք պարտավոր ենք այո համախմբվել և օգնել ջերմորեն, օգնել մեր եկեղեցին։ Դուք ֆրանսիական հասարակությանը քաջածանոթ եք, և գիտեք նաև ֆրանսիական հասարակության վերաբերմունքը հավատքի և ընդհանրապես կաթոլիկ եկեղեցու նկատմամբ։ Կաթոլիկ եկեղեցին այլ պատմություն ունի, մեր եկեղեցին այլ պատմություն, և մերոնք, երբ որ արևմուտք են գնում, մի տեսակ վարակվում են հակակղերականության կամ հակաեկեղեցական տենդով, և վերադառնալով Հայաստան, ինչ-որ բան են ուզում փոխել լիբերալիզմի կամ նեոլիբերալիզմի պատվաստումով մեր հասարակության մեջ, մեր կյանքում։ Ձեր նույն սեր և ատելություն ներկայացման մեջ հումորի լեզվով իհարկե խոսում եք անկախության և ազատության մասին, բերելով Ադամ, Եվա, Օձ այս դրվագի պատմությունը, մի փոքր կանգ առնենք այս դրվագի վրա, երբ չարը մոտենում է կնոջը, նրա ականջին ինչ է շշնջում, ասում է, ճիշտ է, որ Աստված դրախտի բոլոր ծառերի պտուղներից ասաց, որ չուտեք, այսինքն փորձիչը խոսում է մարդու հետ նույն Աստծո բառերով,
Սակայն նենգափոխված տարբերակը, որտեղ Աստված չէր ասել, որ բոլոր ծառերի պտուղներից չեք կարող ուտել։ Կինը ուղում է նրան։ Ասում է, չէ, Աստված ասաց, որ բոլոր ծառերի պտուղներից կարող եք ուտել, միայն մեջտեղում մի ծառ կա, նրանից չուտեք։ Նույնիսկ չմոտենաք։ Կինն էլ հավելում է անում։ Աստված չէր ասել չմոտենաք։ Այսինքն կնոջ մեջ մի տեսակ ներսում կուտակված բողոքն է արտահայտվում այդ սահմանափակման դեմ։ Եվ փաստորեն կինը ներգրավվում է սատանայի առաջարկած տրամաբանության մեջ։ Այն է, եթե ունես մեկ սահմանափակում, ուրեմն դու ազատ չես։ Ձեր բնորոշմամբ ի՞նչ է ազատությունը, ձեր ընկալմամբ։ Ինձ համար ազատությունը, գիտեք, բազմաթիվ սահմանումներ կա։ Ազատությունը սկսում է այստեղ, վերջանում է այնտեղ, երբ ուրիշի ազատությունն է սկսում, այսպիսի բաներ։ Բայց ես հանկարծ մի օր ինքս ինձ համար պարզեցի մի շատ սովորական գյուղացիական ճշմարտություն։ Երբ հավատդ ուժեղ է, առաստված, երբ դու կարողանում ես հավատից շնորհիվ կտրվել աշխարհի կապանքներից, այն ժամանակ դու լիիրավ ու լիարժեք ազատ մարդ ես, որովհետև աշխարհի կյանքի դարդուցավը, որի պատճառով իրականում ենք տարապում ենք ամբողջ օրը, ուտելիքի պակաս, աշխատավարձի պակաս, ճնշումներ, չգիտեմ, դա քեզ համար դառնում է երկրորդական, որովհետև դու քեզ համար հայտնաբերել ես առաջնայինը, շատ ավելի կարևորը, կենսականը, եւ քո համար դա դարել է իսկապես դարձել է միս ու արյուն։ Ուրեմն ազատությունը այն պահից է գալիս, երբ դու կարողանում ես քո կապանքները աշխարհի կյանքի խնդիրների հետ կապված փոկել, կտրվել։ Դա չի նշանակում չափրել աշխարհի կյանքով։ Ոչ, ընդհակառակը քրիստոնեությունը ընդհակառակ հենց այդ է ասում, չփախչես կյանքից, վերցու խաչը դու գնում առաջ, շատերն ասում են, հեշտ ճանապարհ ես գտել։ Ընդհակառակը քրիստոնեության ճանապարհը ամենադժվար ճանապարհն է, խաչդ վերցու, մի փախիր, այն ամեն ինչ ինչ քեզ տրված է, բայց կարողացիր լինել ազատ, ընտրությունդ կատարիր ազատ, մի կապվիր այդ մանրամուններ բաների հետ, ու շատ կարևոր ավելի բան ունես քո առջև, այստեղ է ինձ համար իմ անձնական պատկերացումները ազատության այստեղ։ Որտեղ հաց, այնտեղ կաց, այսպիսի մի տխուր փիլիսոփայության մեր ժողովուրդը հասել է, հատկապես վերջին դարերի ընթացքում, նպաստավոր պայմաններ չկան, գործել չկային, գործելու, արարելու, ստեղծագործելու, մենք էլ ի վերուս լինելով ստեղծագործող ժողովուրդ, սկսել ենք տեղից տեղ գաղթել նպաստավոր բարենպաստ պայմաններ ստեղծելու համար։ Դրանից առաջ, բայց մեր ժողովուրդը մի ավելի իմաստուն խոսքի անդադ հետևել, որ մարդը ապրում է ոչ միայն հացով, այլ նաև խոսքով, որ դուրս է գալիս Աստծո բերանից։ Եվ մարդը, եւ ընդհանրապես ժողովուրդները միայն հողի եւ նյութական բարիկներով չի, որ կարողանում են իրենց կյանքը դասավորել։ Շատ ազգեր չկորցրեցին որևիցե մի թիզ հող կամ նյութական հարստություններ, բայց կորչեցին իրենց իսկ հողի վրա, որովհետեւ չառաջնորդվեցին բանիվ, այլ միայն հացիվ։ Այո։ Պարոն Պետրոսյան, այսօր դարձյալ նույն խնդիրը կանգնած է մեր հասարակության առջև։ Ես չեմ կարծում, որ միայն նյութական խնդիրներն է այ մարդուն ստիպում գաղթականի ցուպ իր ձեռքին վերցնել։ Նաև կա հոգու հացի ինչ-որ սովի վիճակ, արդարության դիֆիցիտ, պակաս։ Ինչ առաջարկ կամ ինչ ճանապարհ եք տեսնում բուժման, չգիտեմ, արդյոք ժամանակը չի, որպեսզի Քրիստոս իսկապես մեր կյանք վերադառնա, Աստծո խոսքը մեր կյանք վերադառնա։ Մենք մի ժողովուրդ ենք, եւ ես դրան վատ չեմ նայում, որ կարողացել է ամենադժվար պայմաններում ստեղծել, արարել եւ նույնիսկ լավ ապրել։ Որտեղ գցում էին այդ ժողովրդին, նա կարողանում էր այդ ղռերի վրա, ինչպես ասում ենք, չոր քարի վրա սերմ գցել, այդ սերմը նույնիսկ աճեցնել։ Արտաշատի շրջանի ամբողջ արարության դաշտավարի մասի այս կողմի տարածքները բերրի հողեր չեն, չխափնվենք այսօրվա այդ առած Բերքին խաղողի։ Դրանք եղել են վատ կավահողային, կրահողային տարածքներ, եւ ժողովուրդը կարողացել է այնքան հող բերել, սև հող բերել, լցնել, հողի որակը փոխել, մշակել, դա արյուն քրտինքով մշակած հող է։ Ինչ վերաբերում է արտագաղթին, ինչու են այնուամենայնիվ շատ մեկնում։ Սովետական ժամանակներում էլ կար արտագաղթ, ավելի քիչ։ Տղամարդիկ գնում էին խոպան, ավելի շատ աշխատելու գալիս էին, բայց այստեղ աշխատանք կար վերջի վերջո։ Գերադասում էին գնալ, բայց այդպիսի մեծ սա խնդիր էր, բայց ոչ այդպիսի մեծ դրամատիկ հարց չէր, ողբերգական հարց չէր։ Մարդկանց մեծ մասը գնում էր ոչ թե հացի հետևից, այլ մարդկանց մեծ մասը փախնում էր ամբարո կյանքից։
նա իրեն անզոր գտավ այդ ամենի դեմ կռվելու մեկ եւ մյուս կողմից չուզեց կռվի, որովհետեւ շատ բարդ իրավիճակ էր Ղարաբաղյան հարցում։ Ներքուստ, ներքին ճակատամարտ ստեղծելով փաստորեն հայերը հնարավորություն էին տալու ադրբեջանցիներին առաջանալու ճակատամարտի գծերում։ Տեսեք, նաև խոհեմություն է այստեղ։ Էլի ված բան ենք փնտրում։ Վախկոտ ենք, էս են կացինի չառանք չխփեցինք սրա գլխին, ոչ, այդ ժամանակ կար այնուամենայնիվ ընդդիմություն, եւ ընդդիմությունը իշխանությունը, չգիտեմ, ինչպես, այդ ինչպես եղավ այստեղ, եկ չեմ։ Այնուամենայնիվ հասա նրան, որ տեղի չունեցան ներքին քաղաքական մեծ խմորումներ, եւ մենք տանուլ չտվեցինք այդ ճակատամարտները պատերազմը։ Էլի խելոք գտնվեցին, փորձեցին լուր հեռանալ։ Լուր հեռանալով այդ խեղճ մարդիկ օտար ափերում շամպես աշխատեցին ու փող ուղարկեցին այստեղ։ Ուղարկեցին մեծ քանակությամբ փող, հսկա քանակությամբ փող, օգնություն, որը իհարկե մյուս կողմից լավ էլ թալանվեց։ Հենց այն մարդկանց կողմից, որոնք այսօր մատ են ցույց տալիս մեղադրում են, ինչու դուք գնացիք։ Թանկագինս մենք գնացինք, որ աշխատենք, փող ուղարկենք, որ դուք թալանեք հարստանաք։ Երկրորդ ցիկլը սկսվեց արտագաղթի, ալան թալանը։ Ժողովուրդը ավելի շատ գնում է այդ անարթարությունից։ Նա չի փախչում, չի վախենում, նա սխալ է ասել, թե մենք մեր հայրենիքը չենք սիրում։ Ուղղակի մեր ֆյոդալները ցուցադրաբար այդ անարթար կյանքը մեզ համար ապահովելով, կարծես թե ապահովում են այդ կենսակերպը։ Գնացեք, դրսում աշխատեք, փող ուղարկեք, որ ես վայելեմ։ Մեր հասարակության մեջ դարձյալ լարված իրավիճակի առաջացել։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ մեծամասնությունը փոփոխություններ է ակնկալում, փոփոխություն է ուզում, դժգոհ է, գոհացած չի։ Այս վիճակը չի գոհացնում ժողովրդի մեծամասնությանը։ Բայց մյուս կողմից անիմաստ է նույն հարթության վրա փոփոխություններն անել, այսինքն փոխել անձերին, փոխել այս համակարգը, անել մյուս համակարգը բերել, եւ սա չի տանելու մեզ զարգացման, բարձրացումի։ Եվ ձեր ձևակերպումներից մեկն եմ ուզում հիշել, որ վերելքի ճանապարհը յուրաքանչյուր մարդու հոգու մաքրությունն է։ Դուք այնտեղ հայի հոգու մաքրությունը կապել եք Կոմիտասի հետ, հայ երկրի մաքրության հետ։ Հիմա մեր հոգու մաքրության դեղատոմսը ո՞րն է, ով է։ Նախ ինքնաճանաչում, հետո ապաշխարում։ Հերիք է դու ինքդ քեզ ճանաչես, դու անմիջապես կտեսնես քո լավուված կողմերը, դու անմիջապես կապաշխարես, դու զղջաս քո վատ կողմերի համար, դու կփորձես դառնաս ավելի լավը։ Սա մի ներքին շատ կարևոր process է, որ տեղի պիտի ունենա ամեն մարդու ներսում։ Ցավոք սրտի մենք այդ ամեն ինչը կապում ենք արտաքին դաշտի հետ, արտաքին ազդակների հետ։ Ինչ խոսք, դա էլ իր դերը ունի, անպայման իր դերը ունի, բայց որևէ բուժում սկսվում է ներսից։ Սա ամենակարևոր բանգամանքն է։ Ես կարծում եմ, որ մեր մտավորականությունը պետք է գիտակցի իր հոգևոր ինքնությունը, ինչպիսին է, եւ փոխանցի այդ ամեն ինչը ժողովրդին։ Երբ մարդը ծրագրավորում է իր ապագան, թեկուզ ենթագիտակցության խորքերում, ոչ տրամաբանության շերտերում, այդպես էլ կառուցում է իր կյանքը դեպի ապագա։ Ես կարծում եմ, որ մենք դեռ խոսք ունենք ասելու, եւ մենք խոսք ունենք ասելու ոչ թե ինչպես մենք ասում ենք տարածաշրջանում, Կովկասում, այդպես Կովկասի վագր ենք, չգիտեմ, տարածաշրջանի փիղն ենք, սպաներ ենք, կամ չենք ժողովրդավարության կղզիակ։ Հա, ժողովրդավարության կղզիակ, այսպես ինչ որ զավեշտական, ոչ, ես կարծում եմ, որ մենք խոսք ունենք ասելու մեզնից էլ դուրս, դեպի տիեզերք, պատահականություն չի, որ մենք պետականորեն առաջին քրիստոնյա ժողովուրդն ենք։ Ուղղակի դա մենք ոչ մի կերպ չենք փորձում գիտակցել, խորքից գիտակցել։ Այստեղ է, որ ըստիս հոգևորականությունը շատ մեծ դեր ունի անելու, հատկապես այն պարագայում, երբ ժողովուրդը հակված է դրան, մարդիկ հակված են դրան։ Այսօր դեպի քահանան վերաբերմունքը շատ լավն է, շատ բարձր է, հավատով լի, մարդիկ ուզում են, սպասում են դրան, եւ այստեղ եկեղեցին է, որ պետք է այդ գիտակցությունը փոխանցի մարդկանց։ Մենք հաղորդման վերջում ունենք 3 ավանդական հարցեր կարճ համառոտ պատասխանի ակնկալիքով։ Ինչ է Վարդան Պետրոսյան դերասանի համար երջանկությունը։ Երջանկության զգացումը տարիքի հետ փոխվում է։ Երջանկության զգացողություն կարող է առաջացնել նույնիսկ ներեցեք հաջող մարսողության process-ը, կամ հարբեցողությունից հաջող դուրս գալու պահը, չգիտեմ, կամ առաջի բաժակ օղին կամ կոնյակը։ Երջանկությունը շատ բազմազան սահմաններ ունի։ Ամենամեծ երջանկությունը սիրելու կարողությունն է, երբ դու սիրում ես, ոչ թե սիրում ու սիրվում ես, դա ուրիշ հարց, երբ դու ինքդ սիրում ես, երբ Աստված քեզ տվել է ամենամեծ մեծագույն նվերը, սիրելու կարողությունը, երբ ներսդ պարուրված է սիրով, երբ սերը ճառագում է դեպի առաջ, ուրեմն երջանիկ են մարդը, որը սիրել գիտի, որը սիրում է։ Այսօրվա հայի դիմագծի ամենաբացասական դրսևորումը,
ներկայացումների մեջ շատ եք անդրադարձել։ Այո, նյութապաշտությունը չափից ավել եւ մեկուսի երջանկության դավանանքը։ Եվ վերջին հարցը, ինչպես կուզենայիք հայաստանից արաքելական Սուրբ Եկեղեցին տեսնել ձեր կյանքում։ Գիտեք, մեկ ես այս հարցը ուրիշ հարցի եմ նմանեցնում։ Ասում եմ, որ երբ ոսկե ձկնիկին կամ այդպես կամ թեկուզ Տեր Աստծուն հանդիպես, ինչ կասես, փայտիկ մայտիկ կուզես, ասա, ես ոչինչ չեմ ուզի։ Ես այսօր մտածում եմ, որ ես ոչինչ չեմ ուզի։ Ես ինձ իրավունք չեմ վերապահում, ես մտածում եմ, որ տիրոջ կամքն է այստեղ եւ ամեն ինչ գնում է իր ընթացքում։ Հայաստանյաց Սուրբ Եկեղեցու մասին ես չեմ կարող դատել այնպես, ինչպես ասենք այսօրվա կառավարության իշխանությունների կամ հասարակական կազմակերպությունների մասին խոսելիս։ Սա ինձ համար բոլորովին ուրիշ բան է։ Բոլորովին ուրիշ բան։ Միայն պետք է ասեմ, որ այսօր ժողովուրդը շատ ավելի պատրաստ է, որ Հայաստանյաց Սուրբ Եկեղեցին հանձինիս իր հոգևորականությամբ ավելի մերձենա, ավելի մոտենա մարդկանց։ Նրանք դրա կարիք ունեն, բայց սա պիտի փոխադարձ լինի։ Ես անընդհատ ասում նաև մարդկանց, դուք էլ պիտի մոտենաք, մենք էլ պիտի մոտենանք։ Այստեղ ճիշտ չի ասել, թող հոգևորականը ինձ ձեռք մեկնի, մենք էլ պիտի նրան ձեռք մեկնենք։ Սա փոխադարձ մի ճանապարհ է։ Ես նրանց ուզում եմ տեսնել եկեղեցուն, ուզում եմ տեսնել ավելի մերձացած ժողովրդի հետ։ Ես եկեղեցուն ուզում եմ տեսնել թողտից ավելի չթվա, ֆրանսացիները թող չնեղանան, ավելի մոտ կառավարության ու իշխանությանը։ Ես ուզում եմ եկեղեցականներին տեսնել պետական ամենալուրջ հարցերի լուծման մեջ։ Ես նրան ուզում եմ ներկա տեսնել ուսումնառման բոլոր process-ներում։ Ես նրան ուզում եմ տեսնել ներկա մեր կյանքի բոլոր ասպարեզներում։ Շնորհակալություն։ Ավելի ներկա, որովհետև ներկա է, ավելի ներկա։ Շնորհակալություն մեր հրավեր ընդունելու եւ այս զրույցի համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, շատ հաճելի էր, շատ ուսանելի։ Շուակատ հերոստանկերության եթերում օր 6-րդն էր եւ մեր զրուցակիցներ դերասան Վարդան Պետրոսյանը։ Մնացեք խաղաղության եւ սիրո մեջ։